Սեպտեմբերի վերջին չորեքշաբթի օրը աշխարհը նշում է կաթ դպրոցներին համաշխարհային օրը։ Այս խորհրդանշական տոնը հիշեցնում է, որ կաթը պարզապես սնունդ չէ, այն առողջ ապագայի հիմքն է։ Հայաստանում կաթ դպրոցներին ծրագիրը գործարկվել է 2023 թվականից՝ ՄԱԿ-ի պարենային համաշխարհային ծրագրի, Եվրասիական զարգացման բանկի և Երեմյան ընկերությունների խմբի համագործակցությամբ։ Այսօր արդեն Երևանի և Լոռու մարզի ինը դպրոցներում շուրջ 1400 աշակերտ ամեն առավոտ օրը սկսում է անարատ Երեմյան կաթով։ Կաթ դպրոցներում համաշխարհային օրվան նվիրված միջոցառումը մեկնարկեց Երեմյան կաթնամթերքի գործարանում։ Հայաստանի Հանրապետության ԿԳՄՍ և Առողջապահության նախարարությունների, միջազգային կառույցների և Երեմյան ընկերությունների խմբի հիմնադրի ողջույնի խոսքերով։ ՄԱԿ-ի պարենի համակարգ խորհրդի անդամ տիկին Լուսինե Երեմյանը։ Օրը շարունակվեց պանելային քննարկումներով, որտեղ ներկայացվեցին ծրագրի արդյունքները և ապագա հնարավորությունները։ Բացվել է 2024 թվականին, ի սկզբանե ներգրաված էր, որ այսպես Իհարկե ժամանակի ընթացքում ստեղծելով և Which will be focusing on discussing now, but also Առաջին հարցը մեր Այսօր մենք միասին ձևավորում ենք ավելի առողջ, գիտակից և ուժեղ սերունդ։ Երբ երեխաները սովորում են գնահատել որակյալ սնունդը, նրանք ստեղծում են առողջ ապագա, առողջ հասարակության համար։